Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 7-ից 8 Գործողությունների կատարման կարգը արտահայտության արժեքը հաշվելis Գումարումն ու հանումը միևնույն կարգի գործողություններն են Բազմապատկումն ու բաժանումը նույնպես միևնույն կարգի գործողություններ են Բազմապատկումն ու բաժանումը ավելի բարձր կարգի գործողություններ են քան գումարումն ու հանումը Զամniewնային կարգի գործողությունների կատարման կարգն է։ Դու արդեն պետք է կարողանաս ասել եւ կիրառել այս կանոնը։ Արտահայտության արժեքը հաշվելիս միևնույն կարգի գործողությունները կատարվում են գրված հերթականությամբ՝ ձախից աջ։ Օրինակ՝ 4515-ից 124 * 218 * 5412 հավասար է 10021։ Գործողությունների հերթականությունը ներเขվում տրված է։ Ձախից դեպի աջ հերթով կատարում ենք։ Նույն ձևով կատարում ենք նաև բաժանման եւ բազմապատկման գործողությունները ձախից աջ հերթականությամբ։ 462 * 5 / 3 = 770։ Վարժություն 47. H5 Արտահայտության արժեքը կհաշվենք ինքնուրույն։ Խառը տիպի գործողություններ դեռևս տրված չեն։ Ձեզ մնում է միայն գործողությունները կատարել ցախից աչ հերթականությամբ։ Վարժություն 48։ Արտահայտիր։ Միլիմետրերով, սանտիմետրերով, դեցիմետրերով եւ մետրով։ Որպե՞սի կարողանանք արտահայտել նշված միավորներով։ Պետք է նախ անգիր սովորենք աչ կողմում տրված այուսակի բովանդակությունը։ 1 սանտիմետրը հավասար է 10 մմ-ի։ mm, 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրի։ mm, 1 դեցիմետրը հավասար, mm, հավասար, mm, հավասար է 100 մմ-ի, mm, 1 մետրը հավասար է 10 դեցիմետրի, 1 մետրը հավասար է 100 սանտիմետրի, 1 մետրը հավասար է 1000 մմ-ի, mm, 1 կիլոմետրը հավասար է 1000 մետրի։ mm, 1 կիլոմետրը հավասար է 10000 դեցիմետրի 10 մմ-ը հավասար է 1 սանտիմետրին 10 սանտիմետրը հավասար է 1 դեցիմետրի 100 մմ-ը հավասար է 1 դեցիմետրի 10 դեցիմետրը հավասար է 1 մետրի 100 սանտիմետրը հավասար է 1 մետրի mm. 1000 մմ-ը հավասար է 1 մետրի 1000 մետրը հավասար է 1 կիլոմետրի 10000 դեցիմետրը հավասար է 1 կիլոմետրի։ Իսկ հիմա եկեք կատարենք վարժությունը։ Ա տարբերակում պետք է արտահայտենք մմ-երով։ 5 դեցիմետր 7 սանտիմետրը հավասար է 5 * 100 + 7 * 10։ Չենք մոռանում ստացված պատասխանի կողքը գրել մմ։ 7 մետրը հավասար է 7 * 1000։ 5 սանտիմետր 6 մմ mm, հավասար է 5 * 10 գումարած 6 մմ mm, 5 մետր 4 դեցիմետր 7 սանտիմետր 6 մմ mm, հավասար է 5 * 1000 գումարած 4 * 100 գումարած 7 * 10 գումարած 6 գրում ենք պատասխանը կողքով անցնում մմ b տարբերակում դարձնելու են 2 սանտիմետր։ 5 մետրը հավասար է 5 * 100։ Ստանում ենք 500, կողքքան պայման ավելացնում ենք չափման միավորը։ 35 դեցիմետրը հավասար է 35 * 10։ 25 մետր 7 սանտիմետրը հավասար է 25 * 100 + 7։ 4 մետր 5 դեցիմետր 6 սանտիմետրը հավասար է 4 * 100 + 5 * 10 + 6։ Գտարբերակում արտահայտելու ենք դեցիմետրով։ 5 մետր 4 դեցիմետրը հավասար է 5 * 10 + 4։ 3 կիլոմետրը հավասար է 3 * 100։ 5 կիլոմետր 2 մետրը հավասար է 5 * 100 = 2 * 10. 4 կիլոմետր 6 մետր 7 դեցիմետրը հավասար է 4 * 100 + 6 * 10 + 7. D = ակում։ Արտահայտելու ենք մետրով։ 5 կիլոմետրը հավասար է 5 * 100։ 23 կիլոմետր 235 մետրը հավասար է 23 անկամ 100 * 235։ 318 կիլոմետր 16 մետրը հավասար է 318 * 100 + 16։ 400 կիլոմետր 4 մետրը հավասար է 400 * 100 + 4։ Չենք մොරանում բոլոր պատասխանների կողքը գրել նշված չափման միավորը։ Բարձություն 49։ Վահանն ու Ներ երկու անգամ ավելի կոնֆետ քան Տիգրանը։ Երբ Վահանն իր կոնֆետներից 7 հատ կերավ, նրա ու Տիգրանի կոնֆետների քանակները հավասարվեցին։ Սկզբում նրանցից յուրաքանչյուրը քանի կոնֆետ ուներ։ Քանի որ Վահանը 2 անգամ շատ ուներ, եւ երբ կերավ 7 հատը նրանց կոնֆետները հավասարվեցին, նշանակում է Վահանը կերավ իր կոնֆետների ուղիղ կեսը։ Որպեսի ըստ արզենք, թե վահանը քանի կոնֆետ ուներ, պետք է կատարենք 7 անգամ 2 գործողությունը։ Կստանանք 14։ Նշանակում է վահանը սկզբում ուներ 14 կոնֆետ։ Իսկ Տիգրանի կոնֆետների քանակը ըստ լու համար 14-ը կբաժանենք 2-ի։ Կստանանք 7։ Բ տարբերակը։ 2 արկղերում կար հավասար քանակությամբ խնձոր։ Երբ առաջին կեսը վաճառեցին, այնտեղ մնաց 12 կիլոգրամով քիչ։ Քան երկրորդ արկղում։ Քանի կիլոգրամ խնձոր կար յուրաքանչյուր արկղում նախքան վաճառելը։ Դարձյալ նույն կերպ ենք վարվելու։ Եթե կեսը 12 կիլոգրամն է նշանակում, ամբողջը պետք է լինի 12 անգամ 2։ Կստանանք 24։ Նշանակում է յուրաքանչյուր արկում կար 24 կիլոգրամ խնձոր, որովհետև խնդրի սկզբում մեզ տրված էր, որ 2 արկ խրում կար հավասար քանակությամբ խնձոր։ Բաժություն 50։ Ստուգիր եւ մեկնաբանի՛ր, թե որ բաժանումն է ճիշտ կատարված։ Մենք գիտենք, բաժանման ճշտությունը ստուգում ենք բազмаտակման ցorgողությամբ։ Բազмаտակում ենք բաժանարարը եւ քանորդը։ Այսինքն որպեսի parzենք, թե ճիշտ ենք կատարել գործողությունը, պետք է կատարենք 3 անգամ 206 գործողությունը, երկրորդ տարբերակում 2 անգամ 236 գործողությունը, բ տարբերակում 6 անգամ 1409 կամ 6 անգամ 14009 գործողությունները։ Եթե կստանանք նույն թիվը, այսինքն մեր բաժանելին Ա빠, մեր կատարած գործողությունները ճիշտ են։ Վարժություն 51։ Աննը 1 շաբաթում ավարտեց Լուիս Քերոլի Ալիսը հայելու աշխարում գրքին թերցումը։ Նա շաբաթվա առաջին օրը կարդաց 20 էջ։ Իսկ մյուս օրերին 30-ական էջ։ Քանի էջից է կազմված այդ գիրքը։ Մենք գիտենք, 1 շաբաթը հավասար է 7 օրին։ Մեկ օր աննան կարդացել է 20 էջ իսկ մյուս օրերին 30-ականը նշանակում է 7-ից կհանենք 1, կստանանք 6։ կկատարենք 6 անգամ 30 գործողությունը, կստանանք 240, եւ երրորդ հարցով 240-ին կգումարենք 20։ եւ կիմանանք թե քանի է դիցե կազմված 길քը։ բ տարբերակը։ Սոնա շափաթվա առաջին 3 օրերին կարտած օրական 25 էջ, իրակի օրը 29 էջ։ Իսկ մնացած օրերին 40-ական էջ։ Նա մեկ շափաթում ընթերցեց Ջանի Ռոդարիի Չիպոլինոյի արկածները գիրքը, քանի էջից է կազմված այդ գիրքը։ Կկատարենք 3 անգամ 25 գործողությունը։ Կստանանք 75 Երկրորդ հարցով 75-ին կգումարենք 29, կստանանք 103։ Իսկ հիմա կբարձենք, թե շափատվամ քանի օրն է կարթացել 40-ական edge։ Դրա համար կկատարենք 3-ին գումարած 1 գործողությունը։ Կստանանք 4։ 7-ից կհանենք 4 եւ կիմանանք, որ շափածվա 3 օրերի ընթացքում աննան կարթացել է 40-ական edge։ Իսկ այդ 3 օրերի ընթացքում եջերի ընդ հանուր քանակը իմանալու համար կկատարենք 3 անգամ 40 գործողությունը։ Կստանանք 120։ Մեզ մնում է իրար գումարել 120-ը եւ 103-ը։ Վարժություն 52։ Մրկային աղցանի համար սոնան օգտագործեց խնձոր, տանձ եւ դեղձ խնձորը 320 գրամով ավելի է դեղցից։ տանձը 120 գրամով պակաս է դեղցից։ հաշվիր, թե որքան միրգ օգտագործեց սոնան, իմանալով, որ դեղցը 600 գրամ էր։ առաջին հարցով կը բաժենք խնձորի զանգվածը։ 600-ից կհանենք 120։ իսկ երրորդ հարցով ստացված պատասխանները կգումարենք իրար, ապա կգումարենք 600։ Բตարբերակը Արան ունի 780 դրամ, իսկ Հայկը արայից 140 դրամով ապակաս։ Կարեն ունի այնքան դրամ, որքան Հայկն ու Արան միասին։ Կարո՞ղ են արդյոք նրանք միասին գնել Հովանես Թումանյանի հեքիաթներ եւ դյուշարի եկեք ստեղծենք մեծ արվեստ գրքերը, որոնցից յուրաքանչյուրն արժե 2800 դրամ։ Նախ կբարձենք տղաների մոտ եղած գումարի քանակը։ Առաջին հարցով 780-ից կհանենք 140։ Կստանանք 640։ Իմանցanak, որ Արան ունի 640 դրամ։ Կարենի մոտ եղած դրամների քանակը իմանալու համար 640-ին կգումարենք 780։ Կստանանք 1420։ Ապա 1420-ին կգումարենք 780։ Դա ցանկ կգումարենք 640։ Կստանանք տղաների մոտ եղած գումարի խանակը։ Առաջին հարցով 780-ից կհանենք 140։ Գիմանակ որ Արան ունի 640 դրամ։ Аպա 640-ին կգումարենք 780, կստանանք 1420։ Մենք իմացանք որ Կարենն ունի 1420 դրամ։ Վերջին հարցով կգումարենք տղաների ունեցած գումարները, այսինքն 1420-ին կգումարենք 640 եւ կգումարենք 780։ Կստանանք 2840։ Իսկ հիմա եկեք բաժանք։ Տղաները արդյոք կկարողանան գնել երկու գրկերը միասին երկու գրքերը միասին չեն կարողանա գնել, որովհետև 2 անգամ 2800 ստանում ենք 5600։ Իսկ 5600-ը մեծ է տղաների մոտ եղած ընդհանուր գումարից։ Հետևաբար տղաները կկարողանան գնել միայն գրքերից մեկը։ Վարժություն 53։ Որքանով կմեծանա թիվը։ Եթե նրա գրության հազարյակների կարգում գրված 0 թվանշանը փոխարինվի 7-ով 7000-ով յոդ կմեծանա Որքանով կփոքրանա թիվը եթե նրա գրության երկրորդ կարգում գրված 8 թվանշանը փոխարինվի 2-ով Վարժություն 54 Տրված թվերից առաջ եւ հետո ըստ օրինաչափության ասա երկուական թիվը ձրված թվերն են 3424-ը, 3529-ը, 3634-ը։ Պարզելու համար օրինաչափությունը նախ պետք է կատարենք մաթեմատիկական գործողություն։ Դրա համար 3500 29-ից կհանենք 3424-ը, կստանանք 105։ Եվ մի գործողությամբ էլ 3634-ից կհանենք 3529։ Կստանանք դարցալ 105։ Նշանակում է առաջին երկու թվերը գտնելու համար 3424-ին գումարելու ենք 105։ 3424-ի դիմացի թիվը մեզ մոտ կլինի 3529։ -ի. Դրանից առաջ կգրենք 3634։ Առաջին թվերը իմանալու համար 3424-ից հանելու ենք 105։ Կստանանք 3307։ Իսկ առաջին թվը իմանալու համար 3307-ից դարձյալ հանելու ենք 105։ Կստանանք 3202։ Վերջին երկու թվերը բազմելու համար կատարելու ենք գումարման գործողություն։ 3634-ին գումարելու ենք 105։ Կստանանք 3748։ Ապա վերջին թվի իմանալու համար դարձյալ գումարելու ենք 105։ Վերջին թիվը մեզ մոտ կլինի 3853։ Բ տարբերակում օրինաչափությունը հանման կամ գումարման միջոցով ստուգել չենք կարող։ Բայց եթե ոշադիռ նայենք թվերին, մեզ մոտ հազարյակների կարգում ոչինչ չի փոխվում, այսինքն բոլոր թվերում հազարյակը նույնն է։ Հարյուրյակները մեկով իջնում են։ Ուշադրություն դարձրեք առաջին օրինակում 7-ը երկրորդում 6, հետո 5։ Տասնյակները առաջին օրինակում 1-ը, երկրորդում 0, երրորդում դարձյալ 0։ Նշանակում է առաջին թվերում դարձյալ 1-եր են լինելու, իսկ դրանից հետո 0-ներ։ Միավորների կարգում ունենք 4 միավոր 9 միավոր դարցալ 4 միավոր նշանակում է դա կրկնելու ենք 4 9 4 եկեք գրենք առաջին երկու թվերը հազարյակների կարգը ցողնում ենք նույնը այսինքն 8 հարյուրյակների կարգը մեկով բարձրացնում ենք թիվը կլինի 8819 դրանից առաջ կգրենք 8900 14։ Վերջին երկու թվերը հազարյակների կարգը դարցալ թողնում ենք նույնը, հարյուրյակների կարգը 1-ը թողով նվազում է։ 8400։ 9 8404։ 8304։ Վարժություն 55։ Ասա յուրաքանչյուր սլաքին համապատասխանող թվի հարևան կլոր տասնյակները եւ կլոր 100-յակները։ Որ կլոր տասնյակին է այն ավելի մոտ։ 3201։ Կլոր տասնյակներն են 3200-ը եւ 3210-ը։ Այն ավելի մոտ է 3200-ին։ Հաջորդ տիվը 3216-ն է։ Կլոր տասնյակներն են 3210-ը եւ 3220-ը։ Ավելի մոտը 3220-ին։ Մյուս տիվը մեզ մոտ 3233-ն է։ Կլոր տասնյակներն են 3230-ը եւ 3240-ը։ Ավելի մոտը 3230-ին։ Մյուս տիվը մեզ մոտ 3248-ն է։ Կլոր տասնյակներն են 3240-ը եւ 3250-ը։ Ավելի մոդը 3250-ն եւ վերջին թիվը մայզ մոդ 3259-նն է։, 3259 է. Կլորտաշնակներն են 3250-ը եւ 3260-ը։ Ավելի մոդը 3260-ին։ Վարժություն 56։ Զարգացրու ուշադրությունդ եւ հիշողությունդ։ Առաջին աղյուսակի թվերի աճման կարգով՝ Կարթա 2-րդ աղյուսակի համապատասխան տառերը եւ տածիր նախադասություն։ Եթե ուշադիր նայենք, կտեսնենք, որ առաջին աղյուսակում գրված են մեկից ոչ ավելի 24 թվերը։ Իսկ երկրորդ աղյուսակում դրանց համապատասխան տառեր են գրված։ Մենք պետք է յուրաքանչյուր աղյուսակի թվին համապատասխան տառը հերթականությամբ գրենք։ Օրինակ Առաջին տիվը, իհարկե, որ մենք աջман կարխովենք դասավորելու գիտենք 1 2 3 4 5 6։ Նշանակում է՝ նույն հերթականությամբ թղթի վրա արտագրելենք դրան համապատասխան տառերը։ Օրինակ՝ 1-ը մեզ մոտ սան է։ 2-ը ին։ 3-ը ջն։ 4-ը ուն։ 5-ը մն։ աղ Ստացանք՝ սիրում 6-ը ն 7-ը մն սիրում է մ կարծում եմ վարժությունը կատարելու կարգը հասկացաք նույն ձևով կատա, գտնելու եք բոլոր թվերին համապատասխանող տառերը եւ ստանաք նախադասությունը վարժություն 57 1 4 9 16 25 36 49 64 81 100 թվերը ներկայացրու 2 հավասար արտադրիչների արտադրյալի տեսքով։ 1-ը հավասար է 1 * 1։ 4-ը հավասար է 2 * 2։ 9-ը հավասար է 3 * 3։ 16-ը հավասար է 4 * 4։ 25-ը հավասար է 5 * 5։ 36-ը հավասար է 6 * 6։ 49-ը հավասար է 7 * 7։ 64-ը հավասար է 8 * 8, 81-ը հավասար է 9 * 9, 100-ը հավասար է 10 * 10։ Բարժություն 58։ Շարունակելով մեկը դյուսին լրացրեք վանդակները։ Նման վարժություն մենք շատ ենք կատարել։ 35-ին գումարած 20 = 55։ 55-ը ցանած 13 = 42։ 42-ը բաժանած 7-ի հավասար է 6։ 6-անկամինը հավասար է 54։ 54-ին գումարած 18 հավասար է 72։ 72-ից հանած 37 հավասար է 35։ 35-ը անգամ 100 հավասար է 3500։ 3500-ը բաժանած 70-ի հավասար է 50։ Բարձություն 59։ Կարթա այգի մեգնաբանությունը եւ կատարիր առաջադրանքը։ Կարելի է նշել ուղղին պատկանող 4 կետեր։ Գծենք A ուղիղը եւ նշենք նրան պատկանող 4 կետ՝ A, B, C եւ e, D կետերը։ Պատկանում են A ուղին։ M կետը չի պատկանում A ուղին։ Գծիր որևէ A ուղիղ։ Նշիր այդ ուղին պատկանող 4 կետ և դրանք նշանակիր a b c d տառերով։ Նշիր a ուինչ պատկանող 4 կետ և դրանք նշանակիր m n e f տառերով։ Սա ինքնուրույն կկատարեք։